Ռազմինֆոն գրում է. Փետրվարի 1-ից 12-ը Հայաստանին սահմանակից կարսում Թուրքիան եւ Ադրբեջանը համատեղ զորավարժություն են անցկացնելու։ Զորավարժությանը ներգրավելու են նաեւ տանկային ու հրետանային ստորաբաժանումներ, ուղաթիռներ, հատուկ ջոկատայինների ստորաբաժանումներ։ Այս մասին հայտնում է Թուրքական Հաբերթյուրք լրատվական գործակալությունը։ Նշվում է, որ զորավարժություններին նախատեսվում են նաեւ նոր սպառազինություն մտած կամ դեռ չմտած զինտեխնիկայի դաշտային փորձարկումներ։ Թուրքական լրատվամիջոցի ձևակերպմամբ զորավարժությունը նախատեսում է լինել վերջին ժամանակների ամենամեծ զորավարժություններից մեկը։ Ուարգոնզո նախագիծն էլ անդրադառնալով զորավարժությանը գրել է. Այս իրադարձությանը կարելի էր վերաբերվել որպես սովորական իրադարձություն, այնուամենայնիվ հաշվի առնելով Էրդողանի վերջին հրետորաբանությունը եւ այն փաստը, որ անցյալ տարվա զորավարժություններից հետո Ադրբեջանը Անկարայի անմիջական միջամտությամբ սանձազերծեց Ղարաբաղյան երկրորդ պատերազմը, ըստ Ուարգոնզո նախագծի վերլուծական բաժնի, Կարսի զորավարժությունը կարող է կրել միանշանակ հաղորդագրություն։ Բանն այն է, որ Թուրանի բանակը առասպել չէ, այլ աշխարհաքաղաքական մեխանիզմ, որը նոր թափ է հավաքում, գրել է Ուարգոնզոն։ Հայաստանի Հանրապետության նախագահի աշխատակազմը ստացել է Անահիտ Ավանեսյանին Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարի պաշտոնում նշանակելու Հայաստանի Հանրապետության վարչապետի առաջարկը։ Հիշեցնենք, Անահիտ Ավանեսյանը 2018 թվականի մայիսից զբաղեցնում է Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարի տեղակալի, իսկ 2020 թվականի մայիսի 11-ից առաջին տեղակալի պաշտոնը։ Ավելի վաղ հայտնել էինք, որ Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը ստացել է Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարար Արսեն Թորոսյանին պաշտոնից ազատելու վերաբերյալ վարչապետի առաջարկությունը։ Տեղեկությունը Փաստինֆոյի հետ զրույցում հաստատեցին Հայաստանի Հանրապետության աշխատակազմից։ Հայաստանի Հանրապետության նախագահը դեռևս չի ստորագրել կադրային փոփոխությունների վերաբերյալ հրամանագրերը։ Փաստինֆոն գրում է. Փաստինֆոյի տեղեկություններով ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանի կրկնակի գործակալ լինելու մասին Վատիկանում Հայաստանի Հանրապետության նախկին դեսպան Միքայել Մինասյանի հայտարարությունից հետո ԱԱԾ-ում ծառայողական քննություն է նշանակվել՝ պարզելու արտահոսքի աղբյուրը։ Հիշեցնենք, որ Միքայել Մինասյանը հունվարի 16-ին հայտարարել էր, որ Արարատ Միրզոյանը թուրքական գործակալ է, որը նաև 2007 թվականին հավաքագրվել էր Հայաստանի Հանրապետության ԱԱԾ-ի կողմից։ Մասնավորապես նախկին դեսպանը նշել էր, որ դեռևս 2005 թվականին, երբ Արարատ Միրզոյանը խոստումնալից երիտասարդ էր ու միտքը սև էր, իսկ հոգին պղտոր, ամբիցիաներն էլ շատ բարձր են, հայտնվել է ցեղասպանության թանգարանում, իսկ թուրքական գործակալների տեսադաշտում հայտնվել է, երբ նա Ամերիկայի Միացյալ Նահանգներում սկսել է ուսումնասիրել հայոց ցեղասպանության ճանաչման գործընթացը։ Թուրք կուրատորի եւ խոստումնալից երիտասարդի միջև հանդիպում է կայացել, որտեղ այս երիտասարդն իր հոգին վաճառել է Թշնամուն, համաձայնեցնելով գաղտնի տեղեկություններ փոխանցել թուրքերին այն մասին, թե ինչ գործողություններ են կատարվում հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտում, ինչ արխիվ է այնտեղ հավաքվում եւ այլն, հայտնել է Միքայել Մինասյանը։ Ըստ նրա, Հայաստանի Հանրապետության ազգայնամտանգության ծառայությունը ֆիքսել է երիտասարդի եւ Թուրքիայի կոնտակտները, հրավիրել նրան զրույցի ու ասել, որ նրան սպառնում է երկարատև ազատազրկում, կամ էլ պետք է համագործակցի Հայաստանի Հանրապետության ԱԱԾ-ի հետ։ Արդյունքում 2007 թվականի Արարատ Միրզոյանը տվել է իր գրավոր համաձայնությունը ԱԱԾ-ի հետ համագործակցելու վերաբերյալ։ Ճիշտ է, որ ԱԱԾ-ն նույն օրը հունվարի 16-ին շտապել է հերքել Արարատ Միրզոյանի ազգային անվտանգության ծառայության գործակալ լինելու հանգամանքը, ինչը թերևս սպասելի էր։ Տարօրինակ կլիներ, եթե ԱԱԾ-ն պաշտոնապես հաստատեր այս կամ այն անձի առավելևս պաշտոնյայի գործակալ լինելը, սակայն արդեն կատարվում է ծառայողական քննություն։ Մասնավորապես ԱԱԾ-ում սկսվել է ծառայողական քննություն, պարզելու ինֆորմացիայի արտահոսքի աղբյուրը։ Իշխանությունները փորձում են հասկանալ, թե ինչ ծավալի ինֆորմացիայի արտահոսքի մասին է խոսքը։ Տեղեկությունը ճշտելու համար Փաստինֆոն դիմել է ԱԱԾ լրատվական ծառայություն, որտեղից նշել են, թե հունվարի 16-ին տարածված հաղորդագրությանն ավելացնելու բան չունեն, ապա հորդորել դիմել դատախազություն։ Միքայել Մինասյանի հնչեցրած տեղեկությունները քննության առարկա դառնալու վերաբերյալ պարզաբանումների համար։
Հրապարակը գրում է. Ամեն օր մի սկանդալային լուր է տարածվում, որը ցնցում է հասարակությունը։ Եթե անգամ այդ լուրերն իրականությանը չեն համապատասխանում, մի բան պարզ է, որ մտել ենք ցնցումների փուլ, եւ պետական անվտանգության մակարդակը մոտ է 0-ին։ Առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը ազատվելու դիմում է գրել. Այսօր լուրեր տարածվեցին, որ աշխատանքից ազատվելու է նաեւ կառավարության աշխատակազմի ղեկավար Էդուարդ Աղաջանյանը։ Պարզվում է, վարչապետը որոշել է Թորոսյանին համոզել, որ հիմա էլ զբաղեցնի աշխատակազմի ղեկավարի պաշտոնը։ Իբրև թե այնքան հզոր կազմակերպիչ էր, որ առողջապահության համակարգ սարքեց, հիմա էլ գա կառավարությունը կարգի բերի։ Իսկ Էդուարդ Աղաջանյանին ազատելու մի պատճառ է առայժմ մատնանշվել. Վարչապետի խոսնակ Մանե Գևորքյանի հետ կապված ինչ-որ խնդիր։ Հիշեցնենք, որ Մանե Գևորքյանը տարիներ առաջ եղել է Աղաջանյանի ընկերուհին, սակայն ինչ-որ բան խանգարել է նրանց ամուսնությանը։ Հետագայում Մանեի կառավարությունում հայտնվելը վերագրվում էր Աղաջանյանին։ Հրապարակի աղբյուրներն ասում են, որ Աղաջանյանն էլ փողոցում չի հայտնվի, նրա համար մի հարմար պաշտոն կմտածեն։ DJ Edon ըստ այդմ կկարողանա թիմի անդամ մնալ, որ իր տնորինած ծով ինֆորմացիան հանկարծ չհայտնվի հանրության տրամադրության տակ։ Հեռանալու եզրին է նաև Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանը, ով անցած տարվա կեսն արձակուրդում է եղել, կեսը բյուլետենում, եւ արդեն մոտ 1 տարի է չի շփվում Նիկոլ Փաշինյանի հետ։ Իշխանական թիմում խուճապային վիճակ է, հասկանում են, որ իրավիճակ նորեցոր վատանում է եւ ինչ-որ բան է պետք անել, բայց Նիկոլ Փաշինյանը սիրում է ժամանակ ձգել եւ լուծումները հնարավորինս հետաձգել, ինչպես արեց 44 օր շարունակ պատերազմը ձգելով։ Սակայն արդյունքում եւ ինքը եւ երկիրը կարող են ունենալ շատ ավելի վատ իրավիճակ եւ ավելի տխուր լուծումներ, գրում է հրապարակը։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի որոշմամբ Գագիկ Իսախանյանը նշանակվել է Հայաստանի Հանրապետության վարչապետի օգնական։ Հայաստանի Հանրապետության վարչապետի որոշումը հրապարակվել է Հայաստանի Հանրապետության կառավարության կայքում։ Ղեկավարվելով հանրային ծառայության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 9-րդ հոդվածի 10-րդ մասով Գագիկ Իսախանյանին նշանակել Հայաստանի Հանրապետության վարչապետի օգնական։ Ասված է որոշման մեջ. Ռուսաստանյան խաղաղապահ առաքելության անդամները շարունակում են ապահովել Հայաստանից Արցախցիների անվտանգ վերադարձը Լեռնային Ղարաբաղ։ Արմենպրեսի հաղորդմամբ այս մասին հայտնում են Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարությունից։ Մեկ օրում ավտոբուսներով Երևանից Ստեփանակերտը վերադարձել 189 փախստական։ Ընդհանուր առմամբ Լեռնային Ղարաբաղ է վերադարձել 49827 փախստական։ Խաղաղապահ զորախմբի զինծառայողների կողմից ապահովվում է քաղաքացիների անվտանգ վերադարձը իրենց մշտական բնակության վայրեր։ Ցուցաբերվում է մարդասիրական օգնություն, վերականգնվում են քաղաքացիական ենթակառուցվածքի օբյեկտները, ասված է հաղորդագրությունում։ Ռուսական խաղաղապահ առաքելությունը շարունակում է դիտորդական կետերից շուրջօրյա ռեժիմով հետևել հրադադարի պահպանմանը։